Ուզեմ եզրագացնել բիժումի մասին խորհրդազությունս հետևյալ հարցումով. Արվեստական բիժումը, որուն նյութներ և մի քանի ձայնագրություններ կատարվեցան, թույլատրելի է, հարցում է. Պատասխանը այո, մեկ պարակային միայն, երբ ինչ-ինչ պատճառներով հղության շարունակությունը գսպարնա մոր կյանքը։ Անշուշտ ինչ ալլան բարական, նույնիսկ եթե մեկ բարական լա, պարոյական հարց գտրվի հետևյալ կերպով. Որն է ավելի թանկագին մոր կյանքը, թե անձին երեխային։ Միշտ այս հարցումը մենք մեզի կհարցնենք և վերջավորության գսենք մայրը, քանի լույս աշխարհ եկած է, մայրը, թե երեխան եկած չէ լույս աշխարհ։ Հետևաբար, եթե մոր կյանքը պիտի սպառնա, ավելի լավ է վիժեցվի երեխան։ Հետևաբար, ընդրությունը մորը գերտա։ Բայց մենք մեկ նաև պանգը մորնանք։ Եվ որ մորը գերտա, մեր ասածները բոլորն ալ հակասական կլան, ինչ որ ասինք, որ եկեղեցին թեմ է արվեստական բիժումին։ Եթե թեմ է, թեմ պետք է լա։ Բայց եթե որ ընդրությունը մորը գերտա, ոչ թե մորը անցին միայն, շատ կարևոր է ասիկա, այլ մորը անցին գերտա և այդ անցին մեջ է նաև ընտանիքին գերտա։ Վերջավորության աստվածային է ընտանիքի հասկացողությունը։ Աստված նաև արու և եկ ստեղծեց և ասավ, աջեցեք և բազմացեք։ Ուրեմն, ընդրությունը միայն մորը չէ, այլ նաև մորը անցեն ընտանիքին, նաև ամուսինին և զավակներուն։ Մենք երբեմն գմորնանք այս հասկացողությունը և բացադրությունը։ Բայց չի թատրիր չարիկ ըլլալ է, որ գթույլադրվի մեծակույն չարիկ մը գանխելու համար մոր կյանքը։ Ոմանք անշուշտ արվեստական վիժումը թույլատրելի կգտնեն, երբ ժառանգական ծանր հիվանդությունը փոխանցելու հարցը ստեղծվի, ինչ որ բնական է, մենք ալ գիտենք ասի։ Ինչ որ ալ լասակայն, անփուժելի կամ փուժելի, անփուժելի բարակային մեկ բան պետք է գիտնանք, բժշկությունը այնքան կհառաջանա այսօր գիտությունը, որ երեկվա անփուժելին այսօր կդառնա փուժելին։ Հետևաբար բժիշները են գաղյալը, բժիշները որքան մասնագետ դառնան, այնքան կյանքերը ավելի գծախգին և առողջ կդառնան։ Հետևաբար եզրագացությունը եկեղեցին ընդհանրապես կմերժե արվեստական վիժումը։ Ինչու? Այն հասկացողությամբ, որ Աստված մարդը գոչեց զավակներ ունենալու, բազմանալու, աշխարհը լեցնելու, և աստվածային պատկամ է ծննդոց կրքեն քաղված, որ բսակատրության մենք եկեղեցու մեջ կկատարենք արտասանելով։ Աջեցեք, բազմացեք և երկիրը լեցուցեք։